Մարդկանց մոտ պետք է աչալուրջ լինես, միշտ ոտքի վրա և սուրը ձեռիդ, որ քեզ չլլգեն, քեզ չհոշոտեն, թե բարեկամդ և թե դժնամիդ։ Եվ ով են մարդիկ, աղվեսների հոտ, եսամոլ անհում, ուրացով, մատնիչ, աղքատության մեջ գծնի, վաճարով, դժվարության մեջ բախկով, դավաճան, ծանոտ չները չեն հաչում վրա, ծանոտ մարդիկ են հաչում վրա, ապիրատ աշխարհ։